Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տեր օրհնի բոլորի սիրելի քույրեր եղբայրներ, որ նորից մենք հնարավորություն ունեցանք Տիրոջ ներկայության մեջ աղոտ բարձրացնելու առաստված, այսօր գիտեմ, ինձանից գիտեմ, որ դուք էլ շատերս այսօր մտահոգություններ ունենք, մտահոգված ենք։ Բայց այս վերջերս հետաքրքիր այս մտահոգությունը իմ մեջ բռնացրեցի, որ խանգարում է այս մտքերով, տարվելով, այս մտքերը խանգարեցին ինձ, որ շատ բաներ կարողանամ ես ի գործ դնեմ, ուշք ու միտքս վեր առաքեմ, կարողանամ Աստծուս հաճելի կյանքով ապրեմ։ Եվ վստահ եմ, ձեզանից շատերի մեջ էլ այս մտահոգությունը այսպես խանգարող մի բան կարա լինի։ Բայց այս մտահոգության մասին խոսելուց ուզում եմ նախ մի քանի ընթերցում կատարել Աստծո խոսքից։ Սաղմոսի մեջ ասում է 55 Սաղմոս 23 տունը ասում է. «Քո հոգը Տիրոջը հանձնիր, և նա քեզ կկերակրի, և արդարին հավիտյան սասանում չիտը»։ Մատթեոս ավետարան 6-րդ գլուխ 31-րդ համարը ասում է. «Մի մտահոգվեք ասելով, ինչ պիտի ուտենք, կամ խմենք, կամ հագնենք»։ Եվ Ղուկաս ավետարանի 12-րդ գլխում 25 համարը ասում է. «Ով կարող է մտահոգվելով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել»։ Ուրեմն, Աստծո խոսքը մեզ կոչ է անում, որպեսզի մենք չմտահոգվենք, սիրելիներ։ Մի օր մեկը, երբ որ խոսում էինք այս մտահոգության մասին, որ ասում է, մի մտահոգվեք, ինչ պիտի ուտենք, հագնենք և այլն, և այդ խոսքերը ասեց մի տեղ, որ այդ մարդը ամառվա այդ լավ մրգի սեզոններ պահածոներ էր սարքում, ասում է, «Խուր ջան, չես հավատում, որ Աստված ամեն բան խնամում է, մի մտահոգվի, ինչ ես պահածոներ պատրաստում»։ Տեսեք, ծայրահեղ ընկալում է։ Մտահոգվել չի նշանակում չծրագրել, մտահոգվել չի նշանակում ես չծրագրեմ օրս, գործս, ապագան և այլն, հա։ Էսի շատ սխալ ընկալում է շատ մարդկանց մոտ, և շատեր այսպես ծույլի նման ամբողջ ամառը կարան անցկացնեն, ձմեռը գա և ընկնեն, ինչ անեն, ծանր վիճակների մեջ։ Եվ մրջունին ինչ ասում մարդուն, Աստված ասում, «Ով ծույլ, գնա մրջունին նայ»։ Ինչի համար? Որովհետև մրջունները ինչ են անում, աշխատասեր, ամբողջ ամառը աշխատում են, իրանց պաշար են հավաքում։ Ուրեմն, բնության մեջ կարծես, թե ամեն բան Աստված դրել է, որ մարդը նայի որպես օրինակ, երբեմն վերցնի, ամաչի, սովորի, և աշխարի շատ գյուտեր, գիտեք, կենդանիների միջոցով են արել գիտնականները։ Այս փառքը Տիրոջն է, փառքը Աստծուն է, մեզ թվում է, թե մենք տեսեք ինչ գյուտ արեցինք, եթե Աստված այդ բանը դրած չլիներ, գիտնականներն է չէին գտնի, չէին իմանա։ Սա է։ Մեզ մտահոգությունը ինչ անում, սիրելիներ, Աստծո հանդեպ մեր վստահությունը քչացնում է։ Մտահոգությունը Աստծո հանդեպ ունեցած մեր վստահությունը կարծես թե գնալով մարի։ Ինչու, որովհետև մարդը, որ մտահոգվում է, սկսում է չվստահել Աստծուն։ Բայց մինչ այս կարդացինք, չէ, Աստված ինչ է ասում. «Մի մտահոգվեք ասելով, ինչ պիտի ուտենք, խմենք, հագնենք»։ Պետք չի մտահոգվել։ Աստված խնամում, ասում է, «Նայեք դաշտի շուշաններին, նայեք ծիտիկներին»։ Ասում է, «Ոչ ցանում են, ոչ վարում են»։ Բայց Աստված ինչ է անում, խնամում է, պահում է, բայց ձեզ ասում է, «Ես չեմ պահի արդյոք»։ Եվ սա մեծ խոստում է, և մենք միշտ հավատ պետք է ունենանք Աստծո այս խոսքերի վրա, և չմտահոգվենք, սիրելիներ։ Այսօր շատերս մտահոգենք, տեսեք, երկրի, աշխարի ապագայով, չէ՞։ Բոլորս էլ մանավանդ այս օրերի մեջ անհանգստանում ենք, տեսնես ինչ պիտի լինի, ինչ պիտի չլինի, այո, և այն մարդիկ, ովքեր շատ շուտ կմոռանան անցյալը, այն մարդիկ, ովքեր շատ շուտ կմոռանան, թե ինչ վիճակներով անցան և իրենք ինչ էին աղաղակում Տիրոջը, ճիշտ Իսրայելն էր, Աստված ինչ էր անում, երբեմն, երբեմն, ասում էր, «Հիշիր Իսրայել, որովհետև մենք մարդ ենք»։ Տեսեք, մենք 44 օրյա պատերազմ ունեցանք, պատերազմից հետո գրեթե լավ էր, ինչ առումով լավ, բոլոր մարդիկ ապտակի մեջ էին և սթափված էին, ամեն մեկը մտածում էր, «Էս ինչ եղավ, էս ինչ տեղի ունեցավ»։ Եկեղեցիները լեփլեցուն էր,
Մարդիկ ավելի իրենց կյանքը սկսել էին քննել, անիմաստ բաներով չզբաղվել, բայց անցավ որոշ ժամանակ, կարծես թե մեր վիճակը մի քիչ լավացավ եւ մենք մոռացանք շատ շուտ։ Անցանք հին ապրելակերպին գրեթե։ Կարծես թե պատերազմ չի եղել, կարծես թե մենք գերիներ չունենք, զոհեր չենք տվել եւ այլն եւ այլն եւ այսպես մենք կարծես թե գնալով այսպես սառում ենք։ Բայց Աստծո խոսքը բորբոքող կրակն է, որ մեզանից յուրաքանչյուրի մեջ ներգործում է, որպեսզի մենք չնիրհենք մեղքի քնով, որպեսզի մենք արթուն լինենք։ Աստված ասում է, ձեզ դետ եմ դրել, դետը գիտեք ով է, հսկիչը, որ ուշադիր է, որ հանգարց թշնամին հարձակվի, ինչ անի, ինքը զգուշացնի։ Մենք այսօր որպես քրիստոնյաներ մեր ընտանիքներից սկսած, հարևանների առաջ, աշխատանքի տեղում, փողոցում, ամենուր դետի նման պետք է լինենք։ Վտանգը նկատենք, զգուշացնենք, վտանգը տեսնենք, աղոթենք դրա համար, վտանգը տեսնենք, դեմ կանգնենք չարիքի։ Ոչ թե նիրհենք, քնենք, վախենանք, հետ քաշվենք, ամաչենք ճշմարտությունը ասելուց, այսպես պետք է չլինի։ Ուրեմն, սիրելիներ, շատերս մտահոգվում ենք այսօր մեր աշխարհի, երկրի ապագայով, բայց տեսեք ինչքան քչերս ենք մտահոգ մեր փրկությունով, ինչքան քչերս ենք մտահոգ մեր ազգականի բարեկամի փրկությունով։ Մենք մտածում ենք տենաս մեր երկրի վիճակը ինչ կլինի, ուր է գնալու սրա վերջը, բայց մենք շատ քիչ ենք մտահոգվում հավիտենական կյանքը ժառանգելու մասին։ Որպես քրիստոնյաներ մեր մտահոգությունը տեսեք որտեղից ուր է գնում, եթե մենք զգոն չլինենք։ Մեզ Աստված դրել է այս աշխարհի մեջ, այս երկրի մեջ պանդուխների նման ապրելու։ Հաջորդը, մենք մտահոգվում ենք արժե համակարգով, ասում ենք, «Էս ինչ սերունդ է մեծանում, էս ինչ վատ բարքեր են առաջ գալիս, էս ինչ իրավիճակներ ենք տեսնում», չէ՞։ Մտահոգվում ենք երբեմն այսպիսի բաներ տեսնելով, լսելով, հա՞։ Բայց շատ քչերս ենք մտահոգվում բարի առաքինությունների կրողը ես լինեմ։ Ես լինեմ լավ այդ արժե համակարգը կրողը։ Ես լինեմ քրիստոնեական արժեքների միջավայրի մեջ տարածողը։ Ես լինեմ այդ օրինակը, ես լինեմ բարի խրատ տվողը։ Տեսեք, մենք մտահոգվում ենք ինչի համար, բայց շատ քիչ ենք մտահոգվում ավելի կարևոր արժեքների համար։ Աստծո խոսքի այդ հավիտենական արժեքներն է, սիրելիներ, որ մեզ օգնում է, որ մենք այս խավար աշխարհի մեջ չկորչենք։ Ինչ ժամանակներում էլ ապրենք, սրբությունը միշտ գին ունի, սիրելիներ։ Թող ասեն հետամնացը, ավետարանը հին գիրքը, հին գիրքը, բայց զորությունը չի կորցրել։ Ամեն ժամանակ մաքրությունը, սրբությունը միշտ մեծ արժեքը։ Վերցրեք մի հատ ադամանդ, մի հատ ոսկի, մի հատ թղթադրամ, գցեք ցեխի մեջ, գցեք ջրի մեջ, կվերցնեք, կմաքրեք, կասեք, սա արժեք է, էլի կօգտագործենք, չէ՞։ Բայց ինչքան առավել կարևոր է Աստծո հավիտենական խոսքը, որ երբեք գետին չի կնում։ Եվ եթե մենք հենվենք այդ խոսքին, այդ խոսքը մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ պահենք, դուք տեսեք ինչ մեծ արժեքներ մենք ունենանք։ Մեր կյանքին իմաստ տվող Աստծո խոսքն է, եւ այդ խոսքը մեր մեջ գալով մեր կյանքի իմաստ է ստանում, եւ մենք էլ որպես մարդ ենք դառնում, սիրելիներ։ Բայց հանի այդ խոսքը մարդու մեջից, մարդը դառնում է կեղծավոր, մարդը դառնում է տարբեր քամիներից, հոսանքներից քշվող մեկը։ Մենք երբեմն հոգս ենք անում, ինչ ուտենք, բայց շատ քչերն են հոգս անում, ինչ հոգևոր սնունդ եմ ես ուտում։ Տեսեք, այսօր խարոզի ենք գալիս, պատարագի ենք գնում, խարոզ ենք լսում, այսօր տարբեր սերտողություններ կա երիտասարդների համար, երեխաների համար, մեծահասակների համար, քանիսս ենք ջան խանում, որ թեկուզ ամիսը մեկ անգամ ինչ-որ տեղից մենք այդ հոգևոր սնունդը ստանանք, չկտրվենք այդ աղբյուրից։ Մենք հոգս ենք անում ֆիզիկական ուտելիքի համար, բայց շատ քիչ հոգս ենք անում հոգևոր ուտելիքի համար։ Քանիսս ենք պարտաճանաչ Աստծո խոսքը կարդում մեր համար։ Մենք սկսում ենք երբեմն լավ, ոգևորվում ենք, մեկ է ճանապարհի կեսից կիսատ ենք թողնում։ Դժվարությունները, հոգսերը կարծես թե սերմացանի առակի նման, ասում ա, որոշ սերմեր ցանվեցին որտեղ, փշերի մեջ, եւ փշերը ինչ եղան, խեղճացրեցին, ճնշեցին, եւ ասում ա, սերմը չաճեց,
Ճիշտ է, աշխարհի հոգսերը երբեմն ճնշում ամեզ մտահոգության ձևով, չգիտեմ, ֆիզիկական տարբեր նեղությունների ձևով, եւ մենք դադարում ենք Աստծո առաջ գալը, դադարում ենք Աստծո խոսքը կարդալ։ Ուրեմն ուշադիր լինենք, սիրելիներ, ջանք անենք նաեւ հոգեորապես ծնվել։ Այսօր համացանցը ինչ կերակուր ասես տալիս է, եւ շատ քրիստոնյաներ ոնց ասես ուտում են։ Բայց մենք նայենք ինչ ենք ուտում։ Այսօր ոնց է, հատուկ դիետոլոգներ կան, սննդաբաններ, ասում են, «Էսի էս չափի պետքա ուտես, որ սրտիդ վնաս չլինի, սա էսպես, սրա մեջ էս կա, այն կա», չափով ամեն ինչ ուտելը օրգանիզմին օգտակար է։ Մարդը իրոք առողջ ապրում, եթե առողջ ասնվում։ Հիմա ինչքան բա կարևոր է, եթե մենք ֆիզիկական սնունդ ենք կներեք չաղ ու նիհար անում, բայց ինչքան կարևոր է հոգևոր սնունդը։ Երբեմն մարդիկ գալի ասում են, «Է, դուք էլ եք նույն ավետարանը քարոզում, այնտեղ էլ են անում, ի՞նչ տարբերություն»։ Երկու մեծ տարբերություն ասեմ։ Քարոզելուց բացի նայեք այդ մարդկանց կյանքը, ապրելակերպը։ Մեկ, Հիսուսը ասեց, «Ծառին պտուղից են ճանաչում»։ Է, ով ասես գունավոր քարոզներ կանի, բայց ապրում ենք այդ քարոզածը, թե՞ չէ։ Եվ երկրորդ, նայենք ճշմարտությունը անցյալում, ներկայում եւ ապագայում։ Մենք որտեղ ենք գտնվում։ Գտնվում ենք հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբարակցությունում։ Եվ եղբարակցությունը մայր եկեղեցու ծիրի մեջ գործող որպես շարժում 1880 թվականից պատմությունը գիտենք, Աստված ոնց մեջտեղ բերեց։ Եկեղեցու ծոցի մեջ Քրիստոսի երկու առաքյալներ, երբ որ հիմնեցին հայ եկեղեցին, հա, առաքելական եկեղեցին, այդ դավանամքը, վարդապետությունը անխարդախ պահելով բերել հասցրելա մեր օրեր։ Եվ սա իմ համար շատ մեծ ուրախություն է։ Ես ուրիշ տեղ այս սնունդ ման չգամ, արդարը, հալալը, զուլալը։ Քաղաքի ապրող էինք, մաման սմետան էր տալիս, քաղաքի սմետանը լավ է, գնում ենք գյուղ, իսկական անարած սմետանն ենք ուտում, փուֆ ենք ասում, «Էս ի՞նչ օտա գալի», անուն ենք դնում, բայց չգիտենք, որ էտա իսկականը, արդարը, մաքուրը էտա։ Բայց այն, ինչը մեզ մանկուց կերակրել էին, էդի փոխված բաներ էր։ Այսօր ինչքան մարդ կա արդեն հասկանում է, «Օհո, գյուղի սնունդ ուտենք, մաքուր է, լավ է, վիտամիններով հարուստ է»։ Այսպես է։ Բայց ինչքան մենք պետք է ավելի ճանանք առաքելահինք, մեր հայրերի, մեր եկեղեցու այդ անարատ խոսքը լսենք, պահենք, այդ խոսքով սնվենք, սիրելիներ։ Մենք երբեմն մտահոգվում ենք, ինչ պետք է հագնենք, բայց մոռանում ենք, որ Քրիստոսը պետք է հագնենք մեր վրա։ Մտահոգվենք, որ Քրիստոսը հագած եմ ես, թե չէ։ Մարդիկ մեզ տեսնելով Քրիստոսին են տեսնում, թե չէ, սիրելիներ։ Այո, այսօր շատ թանկանոց շորեր կա, կներեք, տարիներ առաջ այդպիսի դեպքեր եղե, մեկի հետ խոսել էին, ասել էր, «Ոնց որ գիշերանոց լինի»։ Ասել էր, «Գիտես ես գիշերանոցս ինչ թանկ է, որ վաճառեմ ես քո տունը, տեղը այդքան չի կազմի»։ Մարդիկ կան չեն հասկանում, չիմացող մարդու համար թանկ բանը ինչ արժեք ունի։ Բայց ամենամեծ բանը, որ մենք Քրիստոսը հագնենք, սիրելիներ, մեղավոր մարդուց մեր կանան Քրիստոսը հագնենք մեր վրա, եւ մարդիկ մեզ տեսնելով, որպեսզի կարողանան Քրիստոսին տեսնել։ Մենք մտահոգվում ենք, ինչ աշխատանք ունենանք, ինչ աշխատանք անենք, ոնց աշխատենք։ Բայց շատ քչերս ենք մտահոգվում, որ լավ ծառայություն անենք Աստծո առաջ, լավ ծառայողներ լինենք Տիրոջ առաջ։ Ժամանակին, որ երիտասարդաշ ճամբարներ էինք անում, երիտասարդներ կային, գալի ասում են, «Աղոթք արեք, աշխատանք ունենանք», էսեն, աղոթք էինք անում, մարդիկ աշխատում էին, մեկ է մոռանում էին Աստծուն, գնում էին, ամուսնանում էին, «Տեր օրհնի, լավ է»։ Բայց Աստված մեզ որ աշխատանք ա տալիս, մեզ մի շնորք ա տալիս, մեզ մի, չգիտեմ, կարողություն ա տալիս, ամեն ինչ, ինչ ունենք, Տիրոջն ենք պարտական, չէ՞, տնտեսիկ իրակին մենք բոլորս լավ լսում ենք այս քարոզները, բայց ինչը որ ունեմ, այդ իմը չի, Տիրոջ տնտեսությունն ա տվել, որ իրան էլ ծառայեցնեմ։ Ինչ աշխատանք էլ ես ունենամ, սիրելիներ, ես ինչ պետք ա անեմ, ես ավելի մտահոգվեմ, ինչքան էլ աշխատեմ, ինչ անեմ, արդյոք ես ծառայում եմ իմ Տիրոջը։ Մկրտության ուխտը մեր հիշենք։ Եթե մի քրիստոնյա չի ծառայում Աստծուն, իր մկրտության ուխտը կիսատա։ Գիտեք, մենք երբեք եղբարակցության մեջ, ասինչ հիշում եմ, երբեք փողի համար քարոշ չենք արել։ Երբեք չենք ասել, գիտեք, սենց եկեղեցիներ կան,
կես ժամ փողից են խոսում, որ ավատացյալները գանձանակը գումար կցեն, ու հետո նոր անցնում ենք հարոզին։ Սենց խմբեր կան, սենց տեղեր կան, մենք չենք անում այս բանը։ Մենք գիտենք, որ Աստված հոգում է ամեն բան, Աստված դնում է մարդկանց սրտի մեջ, որ մարդիկ այս քայլին գնան։ Մի օր եկեղեցու շատ մեծ առաջնորդներից մեկը հետաքրքիր խոսք ասեց, ասում է, այսօր գրքում գրած է, աճը որ տալիս է, ձախը չիմանա ինչ անում, ասում է, այդ աշնը չի տալի, ձախը ինչ իմանա։ Մենք այնքան չտվող ենք դարձել, որ ինչ իմանա։ Մենք միշտ Աստծո բաժինը տանք Աստծուն սիրելիներ, միշտ, թող մեր կյանքի մեջ այսի օրենք լինի։ Երբեք ու երբեք հակառակ դեպքում կլինի, որ Տիրոջը մենք կողոպտում ենք։ Աստված մեզ ունեցվածքա տալիս, կարողություն է տալիս, մենք դրանից Տիրոջը մաս ու բաժին չենք անում։ Մենք մտահոգվում ենք ընտանեկան բարեկեցություն ունենալու համար, բայց չենք մտահոգվում, սիրելիներ, արդյոք Աստված լսում է մեզ, արդյոք Աստված իմ հետ է։ Մենք ընտանիքի մեջ ասում ենք, ահա ամեն բան լավ է, անում ենք, դնում ենք, աշխատում ենք, բայց մոռանում ենք, որ մեր մտահոգությունը նաև պետք է լինի, որ Տեր Աստված, քո օրհնությունը կա իմ տան մեջ, Տեր Աստված, դու իմ հետ ես քայլում, ես քո հետ եմ քայլում, քո ներկայությունը մենք վայելում ենք, թե չէ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, մենք ուրախանում ենք տարբեր բաներով, բայց առավել ևս ուրախանանք Աստծո ներկայության համար։ Մենք մտահոգվում ենք, թե մարդիկ ինչ կասեն մեր մասին, բայց շատ քիչ ենք մտահոգվում Աստված ինչ ասում իմ մասին։ Հոբի մեջ կարդում ենք Սատանային ասում, տեսար իմ ծառա հոբին։ Ինչքան լավ կլինի, որ մենք չիմանանք, բայց Աստված մեզ էլ ասի, իմ ծառա, մեզ էլ ասի, մեզ էլ Տերը արդար, որպես արդար նայի։ Շատ կարևոր է այս բանը, սիրելիներ, մենք ամաչում ենք հարևաններից, ամաչում ենք տարբեր մարդկանցից, կասեն, այ մարդ հավատացյալ է, վայ Քրիստոսից խոսամ, կարող այս մարդը գայթա կղվի, մենք նայենք Տերս ինչ է մտածում իմ մասին, մենք ասում ենք, վայ հարևանը, վայ բարեկամը, վայ այս ինչը սենց մեր մասին կմտածի, բայց չենք մտահոգվում, Տեր, դու ինչ ես մտածում իմ մասին, ես ոնց եմ քո աչքի առաջ, մենք սենց պետք է նայենք, սիրելիներ։ Մենք երբեմն մտահոգվում ենք, վայ չէ ասցրեցինք, այս ֆիլմը տեսնենք, այս կինոն, այս լուրը, այս ինչը, այն ինչը, հա, բայց չենք մտահոգվում, վայ այսօր չհասցրեցի Տիրոջ խոսքս կարդամ, այսօր Աստծո առաջ աղոթք չեմ արել, չքնեմ մինչև չանեմ, չգնամ Տիրոջս առաջ, մինչև չաղոթեմ, մինչև չկարդամ, չանցնեմ ուրիշ բանի։ Մենք կարանք մոռանանք օրերով, կարանք պատարակի չգնանք, բայց ժամանցի վայրերը բաց չենք թողնի, բայց ձեռքի հետ կասենք, ոչինչ, հոգևոր միջավայր է, պատարակ է, սանա, բաց թողնենք։ Չէ, եթե երկարատև այս բաների մեջ ենք ընկնում, սիրելիներ, ուրեմն իրոք մտահոգվելու բան կա։ Եվ մեր միակ մտահոգությունը պետք է լինի, որ մենք կարողանանք մեր Տիրոջը հաճեցնել։ Որպես վերջաբան ուզում եմ ընթերցել Ֆիլիպեցիների 4-րդ գլուխ 6-րդ և 7-րդ տները, սիրելիներ, հետևյալն է ասում. Որովհետև բանով, որևէ բանով մի մտահոգվեք, այլ աղոթքներով ու աղաչանքով, գոհաբանությամբ հանդերձ ձեր խնդրանքները հայտնեք Աստծուն, և Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, կպահի ձեր սրտերն ու մտածելակերպը Քրիստոս Հիսուսով։ Ասում է, տեսեք ինչ հետարքիր է ասում, որևէ բանով մի մտահոգվեք, հա, չմտահոգվեմ ուրախ ապրեմ, մտահոգվելու փոխարեն առաքյալը ասում է, աղոթքով ու աղաչանքով գոհաբանությամբ գնանք Աստծո առաջ։ Հենց մտահոգություն ենք ունենում ցանկացած ձևի, ասում է աղոթքը, Տիրոջ առաջ գնա, խնդրանքդ բեր Աստծո առաջ, սիրելիներ։ Երկրորդ բանը շատ կարևոր է, որ մտահոգ մարդը երբեմն բերանը չի ֆռում Աստծուց գոհանը, բայց մեզ ինչ է ասում առաքյալը, ասում է, մի մտահոգվեք, աղոթեք, աղաչեք գոհաբանությամբ հանդերձ։ Մտահոգ մարդը ոնց որ սենց հավես չունենա ինչ-որ բանի, բայց մենք այդ մեր մտահոգությունը տանենք Աստծուն, աղոթենք Տիրոջը և գոհունակ սիրտ ունենանք, գոհանանք, որ փառք ես Տեր, որ դու իմ խնդրանքը լսում ես, օրհնյալ ես դու Տեր Աստված, որ
Գիտենք, եթե Տերը լսում է, ուրեմն կպատասխանի, եթե իր կանքի համեմատ ենք խնդրում։ Եվ ամենակարևորը, սիրելիներ, մտահոգությունը մեր մեջից խաղաղությունը տանում է։ Դրա համար առաքյալի ինչը ասում, ասում է, եւ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից, ամեն բանից վեր է, կպահի ձեր սրտերը, մտածումները Հիսուս Քրիստոսով։ Մտահոգ մարդը կորցնում է խաղաղությունը։ Բայց Աստված ուզում է, որ մենք ինչ անենք, իր խաղաղությունը մեր սրտի մեջ չկորցնենք։ Ուզում է չորս կողմը տեսեք, իրար անցումները, իրավիճակները, շատ բաներ մեր խելքը չի հասկանում, բայց մենք աղոթենք, մենք մեր սրտի մեջից խաղաղությունը չկորցնենք, վստահենք Աստծուն, մեզնից շատ Աստված է սրտացավ, մեզնից շատ Աստված է տեղյակ ամեն դեպքի, իրավիճակի, երևույթի, ինչի Աստված թույլ տալի, ես չգիտեմ, բայց օրհնյալ է ինքը, օրհնյալ է իր կամքը, ես կարող եմ հետո իմանամ, բայց ես այդ պահը գողությամբ իր ձեռքից ընդունեմ ամեն բան, եւ ճշմարտությամբ ապրեմ, գողունակությամբ աղոտ բարձրացնելով ապրեմ Տիրոջս առաջ, եւ ամեն հոգս ու բեռ հանձնեմ Տիրոջը։ Ասում է ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, եւ ես ձեզ կհանգստացնեմ։ Ուրեմն Տերը թող օրհնի բոլորիս, սիրելիներ, եւ այսօրվա վիճակը թող ամենքիս տանի մի բանի, որ մտահոգվելով ոչ թե մենք դառնանանք, ոչ թե մենք նեղ սրտվենք, ոչ մի բանի հավես չունենանք անելու, այլ հակառակը, մեր մտահոգությունը Տիրոջը հանձնենք, չթուլանանք, չընկճվենք, ոտքի կանգնենք, որպես իսկական քրիստոնյաներ ապրենք, սիրելիներ, որովհետև մտահոգ մարդը օրը անցնում է, ժամը անցնում է, այդ օրվա գործը անցնում է, մինչև ինքը սթափվում է, լիքը բաներ կորցրեցինք։ Դրա համար վստահենք Աստծուն, նորից եմ ասում, մտահոգ մարդը դա այն մարդն է, ով չի վստահում Աստծուն։ Ուրեմն սովորենք Աստծուն վստահել մեր նեղությունների մեջ, մեր դժբախտությունների մեջ և մեր ուրախությունների մեջ։ Տեր օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։